Հարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մարտի 27-28 համաժողով սեմինար, ինչ Արեմեդյան Հայաստանը խորաքիրով։ Արցախի նախագահ հաստատերը փուսապուզության համալիրի զարգացման ձեռակիրը։ Վաղարշակ Հարությունյանը Ռուսաստանի Թաշնության զինյալ ուժերու գլխավոր շտաբի բեդի հետ քննարկելը հայկական զինված ուժերու արդիականացման ձեռակիրը։ Մադրիդի մեջ կայացել է Մոնսերատ Գաբալիայի Հայաստան և Արցախ քրիստոնեության գղզյակ ալբոմի շնորհանդեսը։ Ինչու հայկական թվում թվականը 13563 է։ Քանցակողերը բղձեր են Գեսարիայի պատմական ստորգետնյա թամբարանը։ Գարաբեդ Քահկեջյանը այսօր կթարնար 59 տարեկան։ Մարտի 27-ին և 28-ին երեկոյան ժամը 19:30-ին ընդեղի գունենա սեմինար համաժողով Փանավեճ, քրավոր հարցերով, 2 ժամ դևողությամբ Zoom հավելվածի միջոցով։ Սեմինարին կարող եք գրանցվել մեր գայքի նշված հղումով։ Արցախի Հանրապետության նախագահ Հայկ Հարությունյանը ստորագրել է կառավարության որոշում, որու միջոցով հաստատվել է Հանրապետության մեջ փուսափուզության համալիր զարգացման ծրագիրը։ Այս մասին հայտնել է Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչությունը։ Արցախի Հանրապետության կառավարությունը վերոնշյալ ծրագիրով իրականացնել դնգիներու և քանանացան մշակապույսերու սերմերու արժեքի մասնակի անվճար, բանջարապոստանային մշակապույսերու մշակությամբ ու չերմադնային տնտեսությամբ զբաղվող անձերու անհատույց ֆինանսական միջոցներու դրամատրում։ Ձխախոդի մշակութենան ստացված ֆերքի իրացման թիմաց լրավճարի դրամատրում, ինչպես նաև գագտաբաշտվան ցանցերու դեղատրման բարակային անհատույց ֆինանսական միջոցներու դրամատրում։ Մարտի 23-ի երեկոյան կայացել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանի և Ռուսաստանի Թաշնության զինյալ ուժերու Գենշտաբի Բեթ Փանագի գեներալ Վալերի Գերասիմովի հերախոսազրույցը, որու ընթացքին քննարկվել են հայ-ռուսական ռազմական համագործակցությանը առնչվող, մասնավորապես հայ-ռուսական համատեղ զորախմբերու միասնական գործողություններու, ինչպես նաև Սյունիքյան վտանգային խնդիրներու լուծման հետ կապված շարք մահարցեր։ Արմեն Պրեսին այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն։ Անդրադարձան հայկական զինված ուժերու արդիականացման և լայնածավալ բարեփոխումներու ձրագիրներուն։ Վաղարշակ Հարությունյանն ու Վալերի Գերասիմովը պայմանավորված են նշված հարցերու շուրջ առավել հանգամանալից քննարկումներու նպատակով մոտ ժամանակներս Ռուսաստանի Թաշնության Փարսաշտիջան պատվիրակության Հայաստանայցի եփանակցություններու անցկացման վերաբերյալ։ Մարտի 23-ին Մադրիդի մեջ տեղի ունեցավ Մոնսերատ Գաբալիայի Հայաստան և Արցախ քրիստոնեության գղզյակ ալբոմի շնորհանդեսը, որտեղ ներկա գտնվեցավ և ելույթով հանդես եկավ թեսպան Վլադիմիր Գարմիշալյանը, նշելով, որ միջոցառումը հնարավոր եղավ իրականացնել Star Mus Paradon-ի հիմնադիր Գարիկ Իսրայելյանի և Հայաստանի Հանրապետության թեսպանության համակորձակցությամբ։ Հայաստան և Արցախ քրիստոնեության գղզյակ ալբոմը աշխարհը հռչակ երգչուհին ցայնագրել է 2013 թվականին Հայաստան և Արցախ կատարած իր այցելութենեն ետք։ Իր այցելությունը նվիրված Հայաստանի մեջ քրիստոնեությունը, որպես պետական գրոն ընդունելու 1700-ամյակին։ Միջոցառմանը ներկա էր Մոնսերատ Գաբալիայի թուստերը Սոբրանդ Մոնսերատ Մարդին։ Չերմությամբ հիշեց Հայաստան և Արցախ կատարած այցելությունները, նշելով, թե իր մայրը դպավորված էր հայկական մշակույթով և բազմաթարյա վանական համալիրներով։ Հայկական փունթվականի և դոմարի սկիզբը շատ համարոտ ակնարկ։ Դոմարն ու դոնացույցը վաղնջական շրջանները մինչև այսօր եղած է ժամանակներու չափման հիմնական միջոցը։ Քրմերը, արքաներն ու թագավորները երբ կոծվեին, երթում գուդային, որ գբահբանեն դոնացույցի հաշվարկները և իրենց կամայականությամբ չեն փոխվիր ու չեն խաբեր դոմարները։ Հայոց քրմական թասը վաղնջական շրջաններեն բահված ու մինչև այսօր բահբանված է 4 դոմարները։ Առաջինը շարժական դոմարը, երկրորդ արեքակնային դոմարը, երրորդ լուսնային դոմարը, չորրորդ աստղային դոմարը։ Հայկական հավատամքը այն յուրահատուկ համակարգերն է աշխարհի, որ միաժամանակ կհաշվարկի վերոհիշյալ 4 դոմարները, իսկ այլ աստղերը կապված թե արևի զարմեն, թե լուսնի, կօգտագործեն այդ դոմարներեն մեկը միայն։ Իսկ այսօր հաջող հարց կուտան, թե ինչ թվական է այսօր ըստ հայկյան հավատամքի և երբ կհամարվի դոմարի սկիզբը։ Ամբողջության նյութը հասանելի է մեր գայքեչեն։ Արեմեդյան Հայաստանի Գեսարիայի մեջ քանցախույզերը թալաներ են 1700 մետր բարձրության վրա գտնվող Ելանլը լերան ստորգետնյա կառույցները։ Թամբարանային սրահները մտած քանցակողերը չիփավարարվելով անգարկություններ կատարած են ստորգետնյա սրահին մեջ, որը թարեր առաջ օգտագործված է որպես աբաստան։ Ստորգետնյա սրահին մեջ հայտնաբերվեր են ալկոհոլային խմիչքներ ու շիշեր և գանացի գոշիկներ։ Թարեր առաջ այդ աբաստարանները կառուցվել են քետնի տակ, հատուկ շաղախով, հարձակումներ են պաշտպանվելու համար։ Անոնց մուտք հասնելու համար քանցվորոնողները փորեր են լերան դարբեր հատվածներ։ Հիմնականը քանդելով մտած են թամբարաններ, որը հետևանքով կառույցները կվնասվին, անցրևեն և ցույնեն։ Իրենց նպատակին հասնելու համար քանցվորոնողները նույնիսկ չեն խնայած 1400 տարեկան թութի ձարերը։ Գարու Քահկեջյանը ծնած է Սուրիայի Հալեբ քաղաքին մեջ, 1978 թվականին տեղափոխվել է Գերմանիա, հաջախել է ճարտարապետության Ֆրանկֆուրտի ճարտարագիտական համալսարանի մեխանիկա-մեքենաշինական ֆակուլտետը։
Աբա հաստատվեր է Կալիֆոռնիայի Ֆրեսնո քաղաքին մեջ։ Լիբանանի մեջաբրած դարիներուն մասնակցել է Բեյրութի հայկական թաղամասի ինքնապաշտպանական մարտերուն։ 1988 թվականի Սպիտակ երկրաշարժի ժամանակ եկած է Հայաստան օգնելու նպատակով։ Շահե Աջմյանի հետ կազմել է Խաչագիրներ ջոկատը։ 1991-1993 թվականներուն մասնակցել է Հայաստանի Արարատի, Դավուշի, Արցախի Ասկերանի, Մարտագերտի, Քարվաճարի շրջաններու, Փերթացորի ենթաշրջանի ինքնապաշտպանական և ազատագրական մարտերուն։ Բուշկենալ բարձունքի ազատագրման ժամանակ մինչև հիմնական ուժերու հարձակումը իր ջոկատով մարտնչեր է հակարագորդի քերագշրող ուժերու թեմ։ Պահպաներ է բարձունքը և մարտի ժամանակ զոհված է։ Անորաջույնը ամփոփված է երափելուրի մեջ, որտեղ դեղատրված է անոր հուշարձանը։ Բոլորը թող իմանան, դիվանագիտությունալ գխաղանք սրիգաներ գուքան մեր մոտ երեսինալ գխնթանք բարի դեսկով, բայց հետ այսու մեր ադամները բոբադենք, մենք 1915-ի հայը չենք, մեր թշնամիներուն վիզերը գբոգենք, Կարո Քահքեջյան։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Հովեր երգչախումբ Տիգրան Մանսուրյան ձիաձանը ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։